Բարև ձեզ։ Մեծ մեդիայի տաղավարում այսօր հյուրընկալել եմ ռեստորանների ասոցիացիայի հասարակական կազմակերպության նախագահ Արշոտ Բարսեղյանին։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հերթական անգամ մեր տաղավարուն գտնվելու համար։ Շնորհակալություն։ Պարոն Բարսեղյան, 2022 թվականն է, թերևս թեմաները մնացել են նույնը, նույն արդյական թեմաներն էլ շուրջ ենք այսօր զրուցելու։ Երեք նախարարությունը հայտարարություն է տարածեց, որ արդեն ամսի 22-ից ովքեր պատվաստված չեն կամ չունեն պշրի հետազոտություն, պշրի հետազոտությունը հավաստող փաստաթուղթ, չեն կարող հանդային սննդի տարածքներ մտնել, թատրոն, կինոթատրոն եւ այլն եւ այլն։ Ձեր դիրքորոշումը, ձեր կարծիքը ինչ է սпасվում Հայաստանի Հանրապետության քաղաքացուն եւ ինչ է պետք անել։ Ա, Մեր դիրքորոշումը չի փոխվել, մենք շարունակում ենք համարել որ առողջապահության նախարությունը իր անհիմն դերពով վերագրել է Հայաստանի Հանրապետությունում չորրորդ իշխանության դերը եւ ահանդգնում է կարկավորել հասարակական, տնտեսական եւ սոցիալական կյանքը։ Հերթական անգամ կոչ են կանում ղորտարար համայնքի կոգմից առողջապահության նախարությանը հետ նահանջել առողջապահական դիրքերին եւ զբաղվել զուտ առողջապահական հարցերով երկրորդը կոչ են կանում կառավարության միուս անդամներին, Գորցունյա ազդեցություն ունենալ կառավարության նիստերին եւ մասնակցություն ունենալ տնտեսական սոցիալական հարցերի քննարկմանը։ Քանի որ հարվածիտակ է գտնվում ամբողջ Հայաստանի հանրապետության տնտեսությունը, ը պետք է, որ ա' տնոմիկայի եւ ֆինանսների նախարարությունները հստակ դրկորոշում արտահայտեն այս կապակցությամբ։ Ուրեմն, ռեստորանների QR կոդերի mass-ով որոշումը, ինչպես լավ պատկերացնում է նախարարը, մնալու է ցхտի վրա, որովհետեւ եթե Հայաստանի Հանրապետության կառավարությունը ի վիճակի չէ եւ դա օբյեկտիվ փաստ է, կառավարել հասարակական տրանսպորտի խնդիրը օրինակ, ապա ավելորդ ենք համարում սին խոսակցությունները հասարակական առողջապահության մասին եւ այդ հայտարարությունները առողջապահության պատասխանատուների կողմից առոչինչ են, քանի որ իրենք գիտակցաբար անտեսում են հասարակական տրանսպորտի ղերխնդիրը։ Քանի որ մենք գիտենք, որ հասարակական տրանսպորտի խնդիրը վերացող չի, այն օբյեկտիվ իրականություն է եւ դրա դեմ պայքարը տանելու է միլիարդավոր դրամներ եւ տարիների աշխատանք, ապա ավելորդ ենք համարում ստեղծված տնտեսական եւ սոցիալական ցանր պայմաններում կամակատարը դառնալ առողջապահության համաշխարհային կազմակերպության եւ իրենց ուղղորդմամբ, իրենց հրահանգավորմամբ Հայաստանի Հանրապետությունում անցկացնել անհիմն, անտրամաբանական եւ տնտեսական վնաս իր մեջ បարունակող սոցիալական մեծ հետևանքներով հրահանգներ Այսինքն ինչ ակնկալել այդ ու հանդերց եթե ամսի 22-ից այս որոշումը գործի ֆինանսական առումով տնտեսությունը կաթվածահար չի լինի եթե մարքанց մի մասը դա <th>-ի գնալ թատրոն կինո թատրոն հանրային սննդի օբյեկտներ ռեստորաններ ոչ մեկ ոչ միտեղ չի դադարելու գնալ հասարակական կյանքը շարունակվում է եւ այս որոշումը այլ իթիվս այլ անտրամաբանական որոշումների օրինակ բաց տարածքներում դիմակ դնչակ կամ չգիտեմ այդ նամորդնիկ կրելու այդ անհիմն հրամանը նույն բանին է նույն Վաղչանին է արժանանալու որովհետև հասարակական ցանկը չի դաթարելու մենք մեր շուրջը տեսնում ենք որ կատաստրոֆիկ իրավիճակ հայաստանի հանրապետությունում չկա եւ եթե ինչ որ եվրոպական երկրներ որոշել են որ իրենք պետք է տապալեն ռեստորանային ոլորտը հյուրընկալության ոլորտը туриզմի ոլորտը ապա պարտադիր չի որ հայաստանի հանրապետությունը հետեւի այդ օրինակին ը սա ես edge-ով եթե մարդկանց հետաքրքիրը ռեստորանների ասոցիացիա հգ edge-ով Facebook-յան տարածել եմ time ամսագրի པարբերականը թայմ པարբերականի հոդվածը որը փաստում է որ ռեստորանային բիզնեսը եվրոպայի զարգացած երկրներում մահամերձ վիճակում է գտնվում հիմա հասկանալի է նույնիսկ նույնիսկ բացի QR կոդերով եւ QR կոդերով ինչ որ անհասկանալի խաղակականություն են վարում ճանենալով նրա դրա հիմքերը բայց ինչևիցե այդ մարտիկ որոշումը որ պետական մաղարդակով ս Subsidies-ներ են տալու բիզնեսին նպաստներ են տալու ժողովրդին բնակչությանը եւ գիտակցաբար տապալում են իրենց ռեստորանային ոլորտները իրենց երկրներին Հիմա այստեղ հարց է ցանկում, արդյոք Հայաստանի Հանրապետությունը պետք է կուրորեն հետևի այդ երկրների ինքնասփան քայլերին։ Մենք ասում ենք, որ ոչ, Հայաստանի Հանրապետությունը չպետք է կարգավորվի այն սխալներով, ակնհայտ սխալներով, որոնք միջազգային դիտուքում թույլ են տալիս այլ երկրները, եւ պիտի պարտավոր է հետևել այդ երկրներում գործող դրական օրինակներին։ Դա հաճախ որինակ... ասում են, չէ՞, Եվրոպայում արդեն կրարվում, դա, ին չու ին չու այան... |"); ու Հայաստանը չի։ Դա իր ամենասիրելի փաստարկներն է։ Եվրոպայում ամեն ինչ չի, որ կիրառվում է, լավ է կիրառվում։ Մենք գիտենք, որ կրթական համակարգում եւ սոցիալական կյանքում Եվրոպայում շատ բացասական եւ մեր բարոյահոգեբանական կերպարին, ազգային արժեքներին հակասող բաներ են տեղի ունում։ Հիմա եկեք դա էլ բանանենք, ներդնենք Հայաստանում։ Իհարկե դա չի ստացվելու, իհարկե մենք արևելյան մշակույթից եւ, արևել Մշակ և, և, և հասարակարքից ենք եւ մեր հասարակությունը չի ընդունում այն բոլոր բացասական բարքերը, որոնք այսպես պարտադրաբար փաթաթվում են մեր ըզին, մեր մտածքերנדי ըզին, եվրոպական այսպես կոչված արժեքների տեսքով։ Իսկ կարող ենք ակնկալել, որ այդ հանդերս նախարարության հենց ծրագրածը իրականանա եւ մարտիկ ստիփած ուղակի պատվաստման կգնան, կպատվաստեն ավելորդ քաշքշուտներ ստսափելու համար։ Այդ կը քրիտիկական սահման, այդ քրիտիկական սահման հաստատելուն պես պետքա փոխել գործելա ոճը եթե նախարարությունը չի կարողանում ռոպոգանդա եւ բացատրական աշխատանքի միջոցով տանել դեպի պատվաստում իսկ մենք հիմա տեսնում ենք հա որ միև նույնն է երկրներում պատվաստված չպատվաստված լինելու պարագայում միև նույնն է այդ հիվանդությունը զարգանում է միև նույնն է սա առողջապահական խնդիր է եւ առողջապահական մեթոդներ է պահանջում այլ ոչ քաղաքական եւ տնտեսական իսկ մենք այսօր առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից տեսնում ենք միայն ու միայն քաղաքական եւ տնտեսական դիտույթում գործողությունների դրամաբանություն առողջապահական դաշտում նորություններ մենք ցavոք սրտի չունենք եւ ես կրկնում եմ հայաստանի հանրապետությունում այլ առողջապահության պատասխանատուները գործում են սանձարձակ իրենց վերագրել են 4-րդ իշխանության դերը և խառնվում են հասարակական տտեսական կյանքին։ Սա ունենալու է իր հետևանքները, այդ հետևանքները լինելու են սոցիալական վատթարացման տեսքով, և եթե առողջապահության նախարարությունը առողջության դրոշը բարձրացրած ուզում է Հայաստանում ստեղծել թշվառների եւ անապահովների մեծ բանակ, ապա դա իրեն էս քայլերով ապահոված է իրենց հաջողությունը։ Բայց ես ըստ որ այն, որ Հայաստանի Հանրապետությունն ու ուն գույսուն ունեն առողջ ուժեր, որոնք հակազդելու են այս որոշումների իրականացմանը, եւ վերջի վերջո ազգաբնակչությունը եւ բիզնեսը և իրենք ունեն ինքնապահպանման բնաստ եւ գործելու են իրենց շահերից ելնելով։ Հասարակական տրանսպորտի Օթանավակայանի եւ ստեղծված այլ կൂട്ടակումների օրինակը վերելով Պարզապես կարելի է էս պարզապես կարելի է ծիծաղել, ժպտալ, եթե սա այդքան տխուր չլիներ։ Ուրեմն տվյալ հրահանգով առողջապահության նախարարությունը արդեն 3 տարվա ընթացքում ստեղծել է այնքան այն են աստիճան, այնքանակի սահմանափակումներ, որ պետությունը այլևս պարտավոր է մոտավորապես մի քանի տասնյակ հազարավոր ստուգող մարմնի աշխատակիցներ գործի վերցնել որպիսի կարողանա այդ քանակի ստուգումները իրականացնել մեխանիզմի ոռնելու այսպես է իրականացվել մեխանիզմները չեն իրականացվել սա պարզ է արդեն ի սկզբանե պարզա որ ան իրականանալիա ոստիկանական ուժերը համանապակումների ստուգման մարմինը չեն ոստիկանական Չէ կարող ինչ որ սարկ տեղադրել QR կոդով ուղակի բան Որպես հերախոսների ի մեջ այդ նայեք իսկ չեն կարող հասարակական տրանսպորտը դա անեն Ինչո՞ւ դու չեք եղը օթանավակայանում նայեք օտանավականի ժամանակաշրջանին հայտարակուտակումներ են բացի հայտարակուտակումներից հայտարակ անպատվությունները անպատվելի հայտարարմաներ են այնտեղ պարզապես կռիվների է հասնում ոստիկանությունն է սանձում այն ջղայնացած եւ բորբոքված ժամանողներին որոնք ստիպված են ընտանիքով հանդերձ փոքր երեխաներով տեստեր հանձնել հասկանում եք այս եւ ստեղծում են ահա որ հարյուրավոր մարդկանց կൂട്ടակումներ արող ապահովության նախարարությունը իր որոշումով ուղղակիորեն ուզում է այդ նույն կൂട്ടակումները տեղափոխել ռեստորաններ rեստորան, թատրոններ եւ կինոթատրոններ այսինքն իրենք ի՞նչ են ուզում որ ռեստորաններում մենք մեր հաճախորդների հետ լեզվակրվի մեջ մտնենք գիտեք եթե այդ հեթեվանքները շատ 많են դու ով ես որ իմ քյուր կոդը ստուգես ինչի պիտի ստուգես ես եկել հա ես դա ես օղակի բարձ թեթև ամենաթեթև խոսակցություններն եմ ես մտեկ խանութ այդ դնջկալների բանով ինչքան վեճեր անխուսափելի են այդ վեճեր անխուսափելի են որովհետև առողջ տرامբանուսը ինչոր մի զգալի մասայի մոտ ազգաբնակչության վեր է անցնում այդ անտրամաբանական սահմանափակումներից QR կոդերը չեն աշխատելու սա ֆորմալ որոշում է եւ հուսամ այդ որոշումը արագ կկանցնի որովհետեւ արդյոք պատոն համաշխարհային գազագնացությունը ինքը եւս ոնց որթե ընդունում է որ 2022-ին արդեն կարելի է այս նվազման տեմպերը այո ի՞նչ ոնց էս բորբոքել են այդ կրքերը սրաշուրջ այնտեղ էլ երևի հասկացան որ արդեն բարելի ժամանակն է առաջպարոցան համաշխային կազմակերպությունը առաջի որոշումը չի որ փորձում է Հայաստանի հանրապետության եւ ռեգիոնի երկրների վրա տարածել 2019 թվականին առողջապահության համաշխային կազմակերպությունը ռեգիոնալ email տարածեց իրենց միջոցով, իրենց ներկայացուցությունների միջոցով առողջապահության նախարություններ, հակածխախոտային օրինագծներ, մի միատիպ օրինագծը տարածվել էր Միջին Ասիական երկրներում, Անդրկովկասյան երկրներում, Արևելյան Եվրոպայի երկրներում եւ մենք ռեստորանների ասոցիացիայի և ըստ պրոֆիլային ասոցիացեի կոլեգաներով հանդիպեցին ժնևում Շվեյցարիայում քննարկելու այս խնդիրը։ Պարզվեց, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ուղղակի նույն տեքստը ուղարկել է բոլոր երկրներին եւ պարտադրել առողջապահության պատասխանատուների միջոցով անցկացնել այս հակաճախախոտային խայտարակ օրինագիծը։ Հակաճախախոտային օրինագիծը ռեստորանների параգայում եւս պարունակում է իր մեջ անիրագորցելի անտրաམ་բանական վնասակար դրույթներ օրինակ ես համարում եմ սա այդ ժամանակվա առողջապահության նախարարության նախարարի շնորհակալությունը իր աշտոնի համար առողջապահության համաշխարհային կազմակերպությանը այսինքն այս որոշումը միտում ճուներ զուտ մարդկանց առողջությունը պահպանելու ես անելու. ցավով պիտի փաստեմ որ առողջ արոխ, առողջապահական էֆեկտ ռեստորանում սիգարետ չվաճառելու մեջ չկա आaj, դե փակ տարածենու շուտով կարկելվի ցխել զղղ... առողջապահության պատասխանատուները ինչ որ թվեր են միշտ օրինակ նշտ բերում ստատիստիկ որ ի, ի ինչ որ ն, երկրներում արկելքների պատճառով նվազել է ծխելը սիգարետի արտադրանք սխախոտային արտադրանքի ծավալի աճը խոսում է հակառակի մասին parzapas այսքան սփարվում են երկրներում որտեղ մտնում են սխի զամանակապակումներ աճում է ծև շուկան հհ Այսինքն, բայց ով շուկան, քանի որ չի ընթարկվում տե ստատիստիկ չափումը։ Վարչապետը ասաց, տակից պիտի վաճառենք, վիզուալ առումով գովածը չլինի։ Իհարկե, իհարկե ոչ մեկ չի թարգելու այս անդրամաբանական որոշումների պատճառով իհարկե դա չի ազդում ծխելու, չծխելու որոշման վրա։ Եվ ես պարզապես բերեմ Ամերիկայի միացյալ նահանգների օրինակը։ Ծխելը հանցագործություն որ է, որը պետքա թակծվի, պահվի, պահպանվի, իսկ մարիհուանա օգտագործելը կարելի է նայ վ էկրանով երեխաների ներկայությամբ։ Կուցեն նույն սխեմայով նաև Հայաստանում, հա՞, դիպչանական։ Քայլերով նաև չանգնենք այդ կոնսպիրոլոգի դաշտերը, բայց եւս մեկ օրինակ, թե Հայաստանի Հանրապետությունը ինչպես չպետք է հետևի զարգացած երկրների ոդ օրինակին մենք քրթական դաշտում ենք հետևում, առողջապահական դաշտում ենք հետևում, տնտեսական դաշտում ենք հետևում։ Ես հիշեցնեմ, որ 2019 թվականին շնորհակալություն եմ ուզում հայտնել Եվս Մեկ անգամ ան ժամանակ էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանին, որի օգնությամբ մենք կանխեցինք առողջապահության համաշխարհային կազմակերպության հերթական օրենսդրական սահմանքը Հայաստանի հանրապետության տնտեսության նկատմամբ, երբ իրենք ազգային ժողով էին ելնել հակաալկոհոլային նախագիծ, որը ուղղիր թիրախավորում էր Հայաստանում ալկոհոլի արտադրանքին, ես դու գիտեք, որ Հայաստանը հանդիսանում է գինե գործության, կոնյակա գործության եւ օղու մեծ արտադրող եւ այս ալկոհոլային ինդուստրիան Հայաստանի Հանրապետության շատ զգալի է տնտեսության առումով այդ ալկոհոլային այկ, նախագիծը իր մեջ պարունակում էր այն աստիճանի վտանգավոր դրույթներ, մեկ օրինակ եմ ես ձեզ ^{*} ուրեմն նա հղում էր կատարում առողջապահության համաշխարհային գազམ་երգության կո, կոմիտե Հայաստանի Հանրապետությունում իրականացված ինչ որ անհասկանալի հետազոտության որը մենք այդպես էլ չգտանք, որը եզրակացնում է, որ է, որ եզրակաց ոչ է հակալկոհոլային, հակալկոհոլային, որը եզրակացնում է, որ մինչև 12 տարիքը, որ նախ աճել է վտանգավոր չափերի հաս Հայաստանում ալկոհոլային խմիչքների սպառումը, որը մենք գիտենք, որ այդպես չի, եւ որը եզրակացրել էր, որ մինչև 12 տարեկան երեխաների մոտ ալկոհոլիզմը աճել է Հայաստանի Հանրապետությունում։ Եվ սա մեր ազգի ներկայացուցիչներ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 4 ազգային ազգ 4 падգամավոր, այս թուղթը առանց կարդալու վերցրել էին, տարել էին ազգային ժողովո։ Ուրեմն սա, քանի որ նաև հարվածում է ռեստորանային ոլորտին, ես համագործակցելով ալկոհոլի արտադրողների եւ պրոֆիլային հասարակական կազմակերպությունների հետ, ուշադրությունն հրավիրեցի տնտեսական մարմինների եւ կարողացանք քเชզոկացնել այս վտանգը։ Պայցա չի նշանակում, որ առողջապահության պատասխանատուները առաջնորդվելով միֆական առողջապահական հասարակական առողջության ինչ որ իրենց միայն հայտնի գաղափարներով կփորձեն եւս մեկ անգամ այս վտանգավոր օրինագծերը անցկասեցնել։ <յակացց> Եւս մեկ <յակաց> անգամ ուշադրություն եմ հրավիրում ֆինանսական եւ տնտեսական պատասխանատուներին, որ թվալ որոշումները, թվալ օրինագծերը ուղիղ ثيرախավորում են տնտեսական եւ սոցիալական կյանքը։ Հայաստանի համար։ Այն ինչ վնասներ ե? կարող են կրել տնտեսական առումով Հակացախախոտային օրենքի ընդունումից հետո։ Ունտոնտեսական վնասները զգալի են, որպեսզի դուք պատկերացնեք դրանց մասշտաբը, ես ձեզ ասեմ, որ Հայաստանը նաև հանդիսանում է ցախախոտային արտադրող երկիր, եւ ցախախոտի արտադրողները բազմիցս հայտնվել են հարկատունների առաջին տողերում Հայաստանի Հանրապետության 110 միլիարդ դրամ մուտք է դեպի Հայաստանի Հանրապետության ավելի գնալով աղքատացող բյուջե։ Այս գազագերբությունների կողմից եւ ցանկացած տնտեսական պատասխանատու նայելով ես թվերին պիտի եզրակացնեմ, որ չի կարելի թույլ տալ առողջապահության տարբեր գազագերբություններին գրանտերով աշխատող, խառնվել տնտեսական կյանքին եւ առողջապահությունից զատ այլ բաներ խառոզնել։ Կարելի է այդ գումարներով ստիպել, օրինակ, մարզասրահներ ֆինանսավորել, սոցիալապես խոցելի խավի համար կազմակերպել դաստիարակչական աշխատանքներ, երիտասարդությանը տանել դեպի սպորտ եւ այդ ամենը ստիպել անել այս մի քանի կազմակերպության, որոնք ներգրաված են ծխախոտային արտադրանքի արտադրության եւ վաճառքի ոլորտում։ Իսկ ռեստորանային ոլորտը պետքա վաղուց արդեն հանդից ցողնել, հակածխախոտային օրինագիծը իր մեջ եւս ապառնակում է զարմանալի զավեշտալի կետեր որը բացօթյա տարածքում ծխելու արգելք Փարսը մարտի 1-ից չէ՞, այլ երևս սկսակ է։ Փարիգուցից, հա, որը շատ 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 Հնարավոր է կազմակերպել այդ ամենը ռեստորանում։ Մարտի ուրախամեն ծխումով պիտի մոտենա արքելից ծխել։ Շատ շատ կետեր կան, 13 կետ նամակը պատրաստվում է ազգային ժողով 13 կետով մենք ունենք այո մա ռեստորանների ասոցիացիան դիմելու ե, ազգային ժողովի 13 կետով շդկելու այն բոլոր սխալները, որը նախորդ գումարման ազգային ժողովը թույլ է տվել առանց քարթալու անցկացնել այս օրենքը։ ես գիտեմ, որ այս օրենքը նույնիսկ այս ֆորմալ քննարկումներ չի անցա։ Ես հիշեցնեմ, որ առողջապահության փող նախարարը ազգային ժողովի ամբիոնից մատերթաբ տալիս ազգային ժողովի ազգընտիրների վրա ասելով որ են պարտավոր են այդ օրենքը ընդունել թե ինչ շարժարիտներ ունեն առողջապահության պատասխանատուները ես չգիտեմ Այդտու հանդեր ծամսի 22-ից, հունվարի 22-ից որոշումը կմտնի ուժի մեջ, ռեստորանային ոլորտի աշխատակիցները ի՞նչ քայլեր կձեռնարկեն։ Այդտու հանդերz արդեն դրան մտից կստուգեն QR կոդերը կամ PQR-ն հավաստի, PQR-ի հետազոտ, հետազոտումը հավաստող հաստատ ուղտը։ Եվ արդեն ղարնանից էլ ռեստորաներուն կարգելուի ծխելը։ Ինչ նախաձեռնությամբ կներկայանա։ Ես հակառակ հա հարց եմ դալիս, իսկ ով ո՞ր մարմիններն են բացի այդ մի քանի անգամ որ կադ կամերաներով գնում են ստուգումների, աճակապություն անելով, այդ քանի հազար հոգի է դիրապետում Հայաստանի հանրապետության ստուգող մարմինները, որը բավարարան այդ ամեն ինչը վերահսկել։ Կարծում եք, որ ուղղակի կազմակերպչական առումով կտապալվի իհարկե եւ ցավալի է տեսնել մի ամբողջ պետական ապարատը ովքեր կառավարության նիստերին ፖպուլիստական հայտարարություններով եւ ռեพลิկներով խոսում են մի բանի մասին, որը իր մեջ պարունակում է մեծ տնտեսական եւ սոցիալական վնաս։ Պետքա արդեն 3 տարի անցավ, 4 տարինա կառավարությունը խոհեմություն է մաղթում, որ հասկանա, որ միայն քաղաքական երկր կապակցության սկզբունքով չի որ պետք է անդրել ղարավարիչներինal ղարավարիչները պետք է առնվազն համապատասխանեն իրենց մասնագիտական եւ volunteer դիտելիքների դիրապետեն որը որ կարողանան ղարավարեն ոլորտը այլ պարագայում մենք ունենանք էկոնոմիկայի եք նախարարություն, որը զբաղված է հույս տալով տտեսվալը։ Էկոնոմիկայի նախարարը ընդունեց, որ ինքը հայտարություններ է անում հույս արտնացնելու ակնկալիքով Երևի իր տեղը այլ բնակավարում են բայց ոչ économikայի ախարի պաշտոն։ Մենք հույս ունենք, պետ մեզ պետք են կոնկրետ քայլեր, կայել, քայլեր տնտեսությունն ահագնացող ճգնաժամից հանելու համար։ Շնորհակալ եմ, պարոն Բարսեղյան, ողջունության համար հիշեցնեմ, որ մենք մեդիայի տաղավարում ռեստորանների ասոցիացիա հասարակական կազմակերպության աշոտ Բարսեղյաններ